Բարի երեկո։ Գյումրիում նախորդ 2-3 օրերին տեղի ունեցած իրադարձությունները մեծագույն ցանկության դեպքում անգամ հնարավոր չէ դիտարկել որպես լոկալ մի բան, ասենք Գյումրիի որպես հանցավոր քաղաք լինելու վկայություն։ Գյումրին իրականում ոչ մի հանցավոր քաղաք էլ չէ, այն հրաշք քաղաք է, իր հրաշք բնակիչներով քաղաք, որը բազմաթիվ հանճարներ է պարգևել հայությանն ու աշխարհին, բայց նաև քաղաք, որն ընդհանրապես մի խումբ մարդկանց թեթև ձեռքով վերածվել է մի վայրի, որտեղ ընդհանրապես երկու կլան կարողանում են տպավորություն ստեղծել, թե դա հանցավոր քաղաք է, չկա նման բան։ Այն, որ Գյումրիում պետք է հերթական անգամ կրակոցներ հնչեին, կարծում եմ շատերը կարող էին ենթադրել, օրինակ գյումրեցիները, որոնք արդեն վարժված են եղել միջ կլանային փոխհրաձգություններին, ինչպես նաև վարժված, որ որպես կանոն այդ փոխհրաձգություններին ոչ մի կոնկրետ գործողություն իրավական հարթությունում չի հետևում։ Իսկ երբ դու վարժվում ես անպատժելիությանը, դա ավերածություն է գործում մարդկանց մտածողության մեջ, ստեղծելով կարծրատիպ, թե մարդիկ իրենց քաղաքում բաժանվում են երկու խմբի. առաջին խումբ, ովքեր առնչություն ունեն անպատժելիների հետ, որևէ առնչություն, և որոնց ամեն ինչ թույլատրված է, և մարդիկ, ովքեր պետք է սուսուփուս ապրեն, գլուխները կախ, առանց ավելորդ չարժումների, քանի որ իրենք անպատժելի չեն։ Այն, որ Գյումրիում կրակոցներ վաղ թե ուշ կարող էին էլի հնչել, հաստատ կիմանային քաղաքի կամ նույնիսկ մարզի իրավապահ համակարգում, ոստիկանությունում, դատախազությունում, համակարգի կրուտոյները, կան չէ մեզանում կրուտոյ ոստիկաններ կամ դատախազներ, կերած խմած տղերք, անպատժելիների հետ ընկերություն անողներ, իրար հետ ամենատարբեր բնույթի հարցեր լուծողներ, մարդիկ, որոնց պարագայում չես հասկանում, դրանք իրավապահ են թե գողականներ։ Նրանք հաստատ պետք է իմանային, որ կրակոցներ հնչելու են, քանի որ միայն վերջին այս միջադեպից հետո մի քանի միավոր զենք է արգրավել, ատրճանակներ և անգամ ավտոմատներ։ Եթե ինչ-որ մեկը կփորձի համոզել, թե Գյումրիում կամ Շիրակում ընդհանրապես իրավապահ համակարգում չեն եղել մարդիկ, ովքեր հստակ տեղեկացված են եղել, որ Գյումրիի մոնտեկիներն ու կապուլետիները զենք ու զինամթերք ունեն, դա երեսպաշտություն կլինի, իմացողներ հաստատ եղել են, բայց քանի որ նրանք կիսա իրավապահ, կիսա գողականներ են ու անպատժելիների հետ էլ քիփ հարաբերությունների մեջ, բնական է, որ բերանները փակ են պահել։ Անգամ եթե ենթադրենք, թե ֆանտաստիկայի ժանրից մի բան է եղել ու որևէ իրավապահ գլխի էլ չի ընկել, որ այդ մարդկանց ձեռքին մեծ քանակությամբ զենք ու զինամթերք կա, ապա դա ավելի վատ է, քանի որ ստացվում է, լավ չեն աշխատել։ Ի վերջո, եթե մարդիկ կարողանում են ավտոմատներ պահել տանը, ապա իրավապահների գործը որն է, եթե ոչ նման բաները կանխելը կամ գոնե բացահայտելը, հետևաբար խնդիր կա։ Իսկ եթե կան երկու թշնամի խմբավորումներ, որոնք անպատժելի են և որոնց ձեռքին զենք կա, ապա բացարձակ պետք չէ հանճար լինել կռայելու համար, որ կրակոցները վաղ թե ուշ էլի հնչելու էին։ Абра, Капулетти. А вот и Капулетти. Начинай, я за тобой. Հիմա, կարող է արդյոք որևէ մեկն ասել, թե քանի նման խմբավորում կա Հայաստանում։ Մարդիկ, ովքեր օրտված են տարբեր լիազորություններով, լծակներով, միգուցե գործարարներ են, օլիգարխներ, քաղաքական գործիչներ, պետական պաշտոնյաներ եւ այլն։ Մարդիկ, ովքեր նույնպես միգուցե ներքին համոզմունք ունեն, որ իրենք անպատժելի են։ Մարդիկ, ում շրջապատը տղաները, տղաների ընկերները, ախրանիկները, վարորդները եւ միգուցե անգամ այգեպանները զենք ունեն, որը կարող է ցանկացած պահի կրակել։ Քանի նման մարդ է վխտում Հայաստանի ամենատարբեր քաղաքներում, քանի բարձրաստիճան ոստիկան ու դատախազ կա, որը տարատեսակ թելերով կապված է նման մարդկանց հետ, և միգուցե անգամ նրանց շահերն է սպասարկում, և ինչ պետք է անել այս պատկերը փոխելու համար։ Պատասխանը շատ պարզ է՝ պատժել։ Պատժել առանց հաշվի առնելու, թե ում մասին է խոսքը։ Այն պայն, երբ պատրողն սկսեց ուշադրություն դարձնել, թե ով է դիմացինը, ամբողջ ծրագիրը տապալվելու է, և ոչինչ չի ստացվելու։ Իհարկե դա ահավոր դժվար է, տարիների ընթացքում մենք այնքան ենք թաղվել կեղտի մեջ, որ մաքրվել դրանից հեշտությամբ և կարճ ժամանակահատվածում ուղղակի անհնար է, բայց ինչ-որ պահի մարդկանց ինչ-որ խումբ պետք է վճռականություն ցուցաբերի, միգուցե անգամ առաքելություն դարձնի իր համար մաքրելը ու սկսի անել դա, այլ տարբերակ չկա։ Երբ առաջինի դեմն առնեն, մնացածի համար դա թեթև ուղերձ է լինելու ընդամենը, երբ դա տեղի ունենա երկրորդ անպատժելի հետ, մնացածի մոտ շփոթմունք է առաջանալու, երրորդ անպատժելիին պատժելը կհամոզի, որ ոչ մի պատահականություն չկա, որ իրողություններ են փոխվել, խաղի կանոններ, ու եթե դու ուզում ես ճաղերից այս կողմ լինել, պետք է ընդունես խաղի այդ կանոնները, եթե ոչ,
ճաղերից այն կողմ մի քանի ազատ տեղ հաստատ կգտնվի։ Раз. Молодец. Фёдор Петрович, молодец. Два. Чем больше сдадим, тем лучше. Ակնհայտ է, որ այս առումով վերջին շրջանում փոփոխություններ կան։ Որքանով են դրանք հիմնավոր, լուրջ եւ արդյոք գլոբալ փոփոխությունների կանգնեցնեն անպատժելի համարվող խավի մտածողության եւ վարվեցողության կանոնների մեջ ժամանակը ցույց կտա։ Բայց որ սա արդեն օրախնդիր է դարձել, որը անհապաղ լուծման կարիք է զգում, առավել քան ակնհայտ է։ Չի կարող մարդկանց ինչ-որ խումբ, մի քանի հոգի, թունավորել մի ամբողջ քաղաքի մթնոլորտ ու մարդկանց հոգեբանությունը։ Դրա ժամանակները կարծեք թե վաղուց արդեն անցել են։ Առողջ եղեք։